Դերասան Վահան Թովմասյանն ու կինը դիմահարտար Ջուլիետա Մխիթարյանը ծնողներ են դարձել։ Լույս աշխարհը եկել նրանց առաջնեկը, զույգը ունեցել է դուստը, որի մասին հայտել էր Instagram-յան հարթակում։ Instagram-յան հրապարակումից պարզ է դառնում, որ երեխային տվել են Էվա անունը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։